2014 թվականի հուլիս-օգոստոս ամիսներին, երբ իրավիճակը սահմանում բավականին լարված էր, պաշտպանական շրջաններից մեկում հակառակորդի դիվերսիոն խումբը հարձակում է իրականացնում մեր դիրքապահ ստորաբաժանումների ուղղությամբ։ Չնայած մեր ստորաբաժանումները հետ էին մղել թշնամուն, բայց չեզոք գոտուն դեռ վիրավոր զին ընկեր ունեինք։ Ես ստացա նրան չեզոք գոտուց դուրս բերելու հրաման, պատմում է մայոր Սարգիս Ստեփանյանը։ Տարածքն ականապատված էր։ Գիտակցելով, որ ամեն վայրկյանը կարող է ճակատագրական լինել ընկերոջ համար, սպան փորձել է շատ արագ գործել և խնդիրը կատարելու ժամանակ ոտքերի տակ պայթել է ականը։ Արդյունքում զինվորականը կորցնում է երկու ոտքն ու աջ ձեռքը։ Անմիջապես ինձ տեղափոխել են հոսպիտալ, Մուրացանի հոսպիտալ, այնտեղ 27-28 օր պարկել եմ հոսպիտալում և բուժում ստանալուց հետո իմ ժամանակին մոտավորապես 1-1.5 ամիս առաջ պրոտեզավորվել եմ ոտքերիս ու զբաղվել եմ իմ առօրյայով, իմ ծառայությամբ, իմ սպորտով։ Սարգիս Ստեփանյանը բազկամարտի աշխարհի առաջնությանը 59 երկրների մասնակիցների պայքարում զբաղեցրել է 4-րդ տեղը։ Վերջույթները կորցնելուց հետո էլ սպան նույն եռանդով շարունակում է մասնակցել բազկամարտի առաջնությունների։ Ամիսներ առաջ բազկամարտի աշխարհի չեմպիոն է դարձել։ Սարգիս Ստեփանյանը թեև պրոթեզավորվել էր, բայց հին պրոթեզն արդեն շահագործումից գրեթե դուրս էր եկել։ Հնդկաստանի հայ համայնքը անսալով վեհաբար հայրապետի խնդրանքին կազմակերպեց հայ սպայի բուժումը։ Սարգիսը Կալկաթա մեկնեց հունվարի 15-ին ընտանիքի հետ։ Այնտեղ արդիացված նոր սերնդի շատ լավ որակյալ պրոթեզներ ոտքերիս համար հարմարեցրեցին, գրեցի, որի համար իմ խորին շնորհակալություն եմ հայտնում ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին III-ին, որ նման հնարավորություն ընձեռնեց, որ հիմա կարողանում եմ ավելի լիարժեք ինձ զգալ, իմ կենցաղում ավելի շարժունակ լինել ու ավելի լավ կարողանամ իմ ծառայական պարտականություններս կատարեմ։ Հնդկաստանում գործող գերմանական կլինիկայում 2 ամիս բուժում ստանալուց հետո սպան պրոթեզավորվել է և այժմ շարունակում է իր զինվորական ծառայությունը։ Մեկնել էր կնոջ և 2 որդիների հետ, բայց վերադարձել է առանց զավակների։ Երեխաները ցանկություն են հայտնել մնալ Հնդկաստանում և սովորել մարդասիրական ճեմարանում։ Ծնողները սիրով համաձայնել են։ Սարգիսը հայրապետին պատմեց իր առողջական վիճակի, Հնդկաստանում բուժման ընթացքի անցկացրած օրերի մասին։ Հայրապետը մայորին մաղթեց ուժ, կորով լավատեսություն։ Սպային ուղեկցում էին Կալկաթայի հայոց մարդասիրական ճեմարանի տեսուչ Տեր Մովսես Աբեղասարգսյանն ու Սուրբ Նազարեթ եկեղեցու վարչությունը, որի շնորհիվ հնարավոր է դարձել հոգալ ևս մի քանի զինվորի առողջական խնդիրները։ Կեցության հարցերը նույնպես հոգացել է Կալկաթայի հայ համայնքը և Սուրբ Նազարեթ եկեղեցու վարչությունը։ Ծրագիրը շարունակական է լինելու, վստահեցրեց հայրապետը, նշելով, որ տարին 1 անգամ պրոթեզավորման կարիք ունեցող 1 զինվոր կմեկնի Կալկաթա։ Հայոց հովվապետը զինվորների հետ հանդիպումների ժամանակ հաճախ է ասում, որ մեր ժողովրդի, պետության և եկեղեցու նվիրական պարտքն է օժանդակել վիրավորում ստացած զինվորներին և եկեղեցին ձգտում է լավագույն բուժումն ապահովել։ Անուշ Առաքելյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։Տարեսկզբին վիրահայոց թեմը Վրաստանի դատարան է դիմել, Թանդոյանց Սուրբ Աստվածածին եկեղեցու հարցով, անցյալ հունիսին հայկական տաճարն իր հողային տարածքով պետության կողմից անհիմն կերպով փոխանցվել է Վրաց Պատրիարքարանին։ Այս որոշումը բողոքարկելու պահանջով հայցվոր կողմը հայառաքելական եկեղեցին է։ Հայոց եկեղեցու պատմական ժառանգության և հայկականության ճանաչման մասին այս գործը դատական իմաստով նախադեպը չունի։ Առաջին հերթին մենք փորձեցինք կապ հաստատել պատրիարքարանի հետ պետական տարբեր կառույցների, որպեսզի հնարավոր լինի ուղղակի փոխադարձ համաձայնությամբ որոշումը չեղարկել և կրկին թողնել նույն վիճակում, որովհետև Թանդոյանցը այն մյուս հայկական եկեղեցիների հետ, խոնարհված տաճարների հետ այն ցուցակում է, որ վիրահայոց թեմը վաղուց ի վեր պահանջում է
Վրաստանի իշխանություններից։ Սակայն դրա հնարավորությունը չեղավ և մենք ստիպած եղանք դիմելու դատարան։ Դատական առաջին նիստերը հետաձգվել են մինչև մայիս, վրաց դատարանն այս կերպ հնարավորություն է տվել երկու կողմերին հավելյալ ապացույցներ ներկայացնել։ Մինչ այդ հանրային տարբեր հարթակներում քննարկվում է ստեղծված իրավիճակը։ Հայոց թեմի պատմական ժառանգության պաշտպանությամբ հանդես են գալիս վրացական իրավապաշտպան կազմակերպությունները։ Վրաց ուղափառ եկեղեցին միակն է, որ պետության կողմից սեփականության պայմանագիր ունի։ Որևէ այլ կրոնական կազմակերպություն ոչ մի սեփականություն չունի։ Ըստ էության, վրաց եկեղեցուն են պատկանում երկրի բոլոր քրիստոնեական կառույցները։ Մեր կազմակերպությունը վիրահայոց թեմի հետ դիմել է վարչական մարմիններին, սակայն ես ցանկանում եմ ընդգծել, որ այս վարույթը վեճ չէ միայն Թանդոյանց եկեղեցու հարցով և պետական որոշ մարմինների նկատմամբ։ Սա ավելի լայնածավալ կոմպլեքսային իրավական գործընթաց է պետության կողմից խտրական վերաբերմունքի և մշակութային ժառանգության նկատմամբ, սառնասիրտ վերաբերմունքի դեմ, որը պետությունը տարիներ շարունակ ցավոք վարում է։ Այսօր Թանդոյանցի եկեղեցին գտնվում է կիսավեր վիճակում, կանգուն են պատերը, սակայն ծածկը փլուզված է։ Թբիլիսիի Թանդոյանց Սուրբ Աստվածածին եկեղեցին 19-րդ դարի կառույց է։ Այն սկզբանե կառուցվել է իբրև հայ առաքելական եկեղեցի, բարերար Սահակ Թանդոյանցի անունով էլ ստացել է իր երկրորդ անվանումը։ Վրաստանում խորհրդային կարգերի հաստատումից հետո 1924 թվականին Թբիլիսիի գործկոմի որոշումով Վրաստանի հայոց թեմին պատկանող եկեղեցին բռնագրավվել և հանձնվել է պետության տնօրինմանը։ Այդ փաստաթղթում ևս եկեղեցին հիշատակվում է որպես Թանդոյանցի անվան հայկական եկեղեցի։ Երկրորդ կարծիք չկա Թանդոյանց եկեղեցու հայկականության հետ կապված։ Եկեղեցին որպես այդպիսին 1850-60-ական թվականների կառույց է, եկեղեցու փայտաշեն կառույցի, այնուհետև քարաշեն կառույցի վերաբերյալ բազմաթիվ գրագրություններ կան, որոնք որ փաստում են, որ հայ համայնքը դիմել է, հայ համայնքի համար համապատասխան որոշում է կայացվել և այդ որոշման հիման վրա կառուցվել է եկեղեցու։ Սա անհարգելի փաստ է, որտեղ բազմաթիվ են և աղբյուրագիտական, և արխիվային նյութերը, որոնք պահպանված են ոչ միայն Հայաստանի ազգային արխիվում, նաև վրացական արխիվներում։ Այս հարցի մեջ շատ հետաքրքիր է, որ հայ եկեղեցու կողքին կանգնած են վրաց հասարակական կառույցների ներկայացուցիչներ, որոնք հենց իրենք են հարցը բարձրացնում, մտահոգվելով, որ այն ինչ որ ծրագրվում է կատարել, փոխելու է այս տաճարի ամբողջական տեսքը և մեծ վնաս է հասցնելու պատմաճարտարապետական իրավիճակին հին Թիֆլիսի։ Եվ երկրորդ հարցը, որ բարձրացվում է, դա անարդարությունն է, որ առանց հայկական կողմի հետ ճշտելու ուղղակի պետ ռեստրը իր կողմից կարծեք թե նվիրել է սա պատրիարքարանին։ Թանդոյանց եկեղեցին ունեցել է մի քանի կից կառույցներ, դրանցում հաստատված տարբեր միությունները իրագործել են կրթական, բարեսիրական, տնտեսական մի շարք ծրագրեր, դրանք նպաստել են տեղի հայ համայնքի զարգացմանը։ Դրանից էր կախված և կրթական հաստատությունների առկայությունը, ի ուրախություն մեզ մինչ օրս Թանդոյանց եկեղեցու պահպանված է այն գրությունը, որ այստեղ եղել է Շուշանիկյան իգական ուսումնարանը, եղել է ծխական դպրոցը, եղել են մի շարք կալվածքներ, որոնց բերված եկամտով պահպանվել է եկեղեցին և համապատասխան կրթական հաստատությունները։ Եվ այս ամբողջ իր գործունեությունը եկել հասել է մինչև սովետական տարիներ և մինչև 1923-24 թվականները, սա այն եկեղեցին է, որը մշտապես եղել և գործել է որպես հայ առաքելական եկեղեցի վիրահայոց թեմի ներքո։ Բռնագրավումից հետո հայկական եկեղեցին հանձնվել է պիոներական կազմակերպությանը, այնուհետև երկար ժամանակ գործել իբրև Կոլխիդա կինոթատրոն։ 1990-ականների անկախությունից հետո ըստ էության սկսվել է Թանդոյանցի հայկական եկեղեցու վրացականացման գործընթացը։ Դրա վերջնական փուլում 2017-ին կառավարությունը հաշվի չառնելով կիսավեր եկեղեցու պատմական ծագումն ու դավանանքային հատկանիշները այն հանձնել է վրաց ուղափառ եկեղեցուն։ Վրացականացման գործընթացի շրջանակներում նախապատրաստական աշխատանքներ են գնում այդ տեղում վրացական եկեղեցի կառուցելու ուղղությամբ։ Հայ առաքելական եկեղեցու վիրահայոց թեմը վիճարկում է հենց այս հանգամանքն ու պետրեստրի որոշումը։ Մեր պահանջն է առաջին հերթին,
չեղարկել պետրեստրի այդ որոշումը եւ երկրորդ տաճարը վերադարձնել օրինական տիրոջը Վրաստանի հայոց թեմին։ Այլ ճանապարհ չկա եւ այս քայլը մեր կողմից դատարան դիմելու նաեւ նպատակ ուներ հետագա կանխել հետագա մյուս քայլերը, որովհետեւ Վրաստանում չկա ռեստիտուցիայի մասին օրենք, կրոնական հաստատությունները մինչև այսօր սեփականության իրավունքով որևէ կրոնական համայնքի վերադարձված չէ, եւ մեծ մտավախություն կա եւ մեր եւ կրոնական քրիստոնեական մյուս եկեղեցիների մոտ, որ ցանկացած տաճար Վրաց Պատրիարքարանը 2002 թվականին պետության հետ կնքած սահմանադրական պայմանագրի հիման վրա կարող է վերցնել եւ սեփականաշնորհել։ Այսպիսի մի անհասկանալի իրավիճակում է գտնվում Վրաստանում կրոնական կառույցների ճակատագիրը։ Իրավական կազմակերպության պատվերով անցկացվել է հետազոտություն պատմական աղբյուրների հենքի վրա, վիճարկվում է այն վարկածը, որ այս վայրում շատ ավելի հին ժամանակներում եղել է վրացական եկեղեցի։ Վիրահայոց թեմի իրավապաշտպանները դատավարությունը տանում են մի քանի ուղությամբ, հայցվորը բողոքում է նաև տեղում ընթացող աշխատանքների դեմ, որոնք փաստորեն վնասում են եկեղեցու տեսքը։ Խորհրդային ժամանակաշրջանում բռնագրաված կրոնական ունեցվածքը պատմական սեփականատերերին վերադարձնելու հարցը Վրաստանում ծայրաստիճան սրված խնդիրներից մեկն է, ոչ միայն մեկ, այլ բազում կրոնական համայնքների համար։ Այս վայրում ոչ մի կերպ չէր կարող գոյություն ունենալ վրաց ուղափառ եկեղեցի, ոչ մշակութային ժառանգության, ոչ հուշարձանների պահպանության և ոչ էլ իրավական տրամաբանությամբ չէր կարելի եկեղեցին փոխանցել այլ կրոնական կազմակերպության։ Այն անպայման պետք է պահպանվի այն տեսքով, ինչ տեսքով հասել է մեզ, և նրա տեսքի փոփոխությունը այնպես, ինչպես ցանկանում է Պատրիարքարանը, այսինքն կառուցել վրաց ուղափառ եռանավ բազիլիկ եկեղեցի, միանգամայն անթույլատրելի է, և պետությունը ինչ խոսք դա չպետք է թույլ տա։ Վրաց ուղափառ եկեղեցին մինչև օրս չի հերքում, որ իր տեսքով նշված եկեղեցին իրավամբ հայկական է, սակայն հայոց թեմի միջամտության շնորհիվ խնդիրը դուրս է եկել համայնքային կամ մի կրոնական կազմակերպության շահերի շրջանակից։ Իրավապաշտպան կառույցների առաջարկությամբ տեղի են ունենում հանդիպումներ և քննարկումներ։ Այստեղ օրենսդրությունը կատարյալ չի գործում, և մենք տեսնում ենք, որ պետությունը մշակել է այսպիսի քաղաքականություն միայն մեկ կրոնական միավորման համար, դա վրաց ուղափառ եկեղեցին է, նրա հետ ձևակերպվել է սահմանադրական պայմանագիր, նրան վերադարձվել են բազմաթիվ պատմական շինություններ, բայց տասնամյակներ շարունակ պետությունը ոչ մի քայլ չի կատարել այլ կրոնական միավորումների նկատմամբ, ինչը վկայում է, որ Վրաստանում պետությունն ունի խտրական քաղաքականություն կրոնական միավորումների նկատմամբ։ Դատական հաջորդ նիստը նշանակված է մայիս ամսին, ինչպես հայտնում են Վիրահայոց թեմի իրավական բաժնից, թեմը դիմել է նաև Էկոնոմիկայի և Մշակույթի նախարարություններ։ Առաջնային նպատակը այս փուլում Թանդոյանց կիսավեր եկեղեցում կատարվող աշխատանքների դադարեցումն է։ Վրաստանի դատականատյաններում հայցը չբավարարելու դեպքում այն փոխանցվելու է Եվրոպական դատարանին։ Հայոց թեմում աշխատանք է տարվում, որ լուծում ստանան նաև Թբիլիսիում Կանգուն, Նորաշեն և Սուրբնշան եկեղեցիների հարցը և ևս 6 խոնարհված հայկական տաճարները վերադարձնելու խնդիրը։ Հերմինե Հակոբյան, Սուսաննա Խաչատրյան, Գևորգ Պողոսով, Եկեղեցական կյանք։ Տեր Միքայել Քահանան Ուրիջանյանը 2012 թվականից Մղչանի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցու հոգևոր հովիվն է։ Զուգահեռ ծառայում է նաև Հարակից 4 գյուղերում՝ Մրգավետում, Դիմիտրովում, Արաքսավանում, Գետազատում։ Մրգավետը եկեղեցի չունի, Արաքսավանում միայն հիմքերն են օրտնվել։ Դիմիտրովում կանգուն է Սուրբ Աստվածածինը, իսկ Գետազատում էլ Սուրբ Դավիթ Մատուռակը։ Տերհայրը փորձում է կարգավորել այս գյուղերի հոգևոր կյանքը և հատուկ օրեր է սահմանել ժամերգությունների ու պատարակների համար։ Բոլոր 4 գյուղերի բնակիչների համար Մղչանի Սուրբ Հովանես Կարապետն է այն հիմնական հավաքատեղին, որտեղ մասնակցում են կիրակնորյա պատարակների տարբեր արարողությունների։ Պահպանված տեղեկությունների համաձայն եկեղեցին կառուցվել է 1890 թվականին, գործել է մինչև 1937 թվականը, ապա պահեստի վերածվել։
Կրկին գործող եկեղեցին դարձել է 2012-ին և վերաոծումից հետո Տեր Միքայել Քահանանուրիջանյանն է այստեղ հոգևոր ծառայության անցել։ Սրբավայրի վերանորոգումը սկզբնական շրջանում ժողովրդի միջոցներով է սկսվել, ապա 2010 թվականին հիմնական աշխատանքներն իր վրա է վերցրել Արգամ Աբրահամյանը։ Այս պահին երիցատան աշխատանքներն են ընթացքի մեջ։ Պայմանների սղության պատճառով 5 տարվա մեջ այսքանն են հասցրել անել, այն էլ բացառապես համայնքի ջանքերով։ Իր մեջ ունենալու է մի փոքրիկ դահլիճ, որտեղ պիտի իրականացնեն դասընթացները, միջոցառումները, կազմակերպվող քննարկումները եւ այլն։ Ունենալու է նաեւ հոգեվորականի համար աշխատասենյակ, որտեղ կազմակերպվեն ընդունելությունները, ժողովները։ Կունենա նաեւ խոհանոց, որտեղ եթե մարդիկ կլինեն, որ կգան այստեղ մատաղ անելու օրինակի համար, հա, եփելու խնդիր կունենան, այդ խոհանոցում կկարողանան իրենց խնդիրը լուծել։ Այսինքն բազմաֆունկցիոնալ, այսպես ասած, ինքը կառույց է լինում, որը եւ համայնքին, եւ դրսից եկող ուխտավորների համար օգտակար պիտի լինի, որի համար բնականաբար պետք է ամեն մի հավատացյալի ներդրումը, լուման, գիտակցությունը նախ եւ առաջ, թե ինչու պիտի սա լինի։ Երիցատան կառուցմամբ շատ հարցեր կլուծվեն մղչանում, կվերաբացվեն Պարի, Ասմունքի, Կոբելենի խմբակները, կստեղծվի նաև գրադարան ընթերցասրահ։ Այժմ Տեր Հայրը երիտասարդների հետ գրահավաքչությամբ է զբաղվում։ Զանգակ-հրատարակչատունն ու ազգային գրադարանն արդեն 400 կտոր հոգևոր եւ աշխարհիկ գրականություն են նվիրել, սակայն տեղ չունենալու պատճառով գրքերն առայժմ այս տնակում են պահվում։ Մերի Հովսեփյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական Կյանք։ Գուգարաս թեմի հոգևորականները թեմակալ առաջնորդ ծեպու հարքեպիսկոպոս Չուլջանի գլխավորությամբ հաճախ են այցելում Վանաձորի Հովանես Թումանյանի անվան պետական մանկավարժական համալսարան, ցանոթանում համալսարանի անցուդարձին, մասնակցում ձեռնարկներին, անձամբ կազմակերպում դասախոսություններ եւ գիտաժողովներ տարբեր թեմաներով։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում համալսարանի քիմիայի եւ կենսաբանության, ինչպես նաեւ սոցիոլոգիայի եւ հոգեբանության ամբիոններում կազմակերպված բաց սեմինար քննարկումները հղիության սեռով պայմանավորված աբորտների, միջազգային համայնապատկերում հայաստանյան աղաղակող թվերի եւ ժողովրդագրական պատկերի վերաբերյալ դարձյալ անտարբեր չթողեցին հոգեվորականներին։ Մենք էլ ավելի շատ առիթ ունենալով առաջիկայում եւ եղած ժամանակաշրջանում այդ սեմինարների աստվադամոր հավետման տոնը շատ ավելի խոսուն դարձավ մայրերի առաքինության մասին խոսելու, երեխան իրավունք ունի ծնվելու եւ ապրելու։ Եթե միայն վերցնում ենք, որ այսօրվա քաղաքական աշխարհը, որոնք մարդու իրավունք կոչելով փորձում են աղճատել եւ փչացնել իրական մարդու իրավունքը, որը քրիստոնեական իրավունքն է, աստվածային իրավունքն է, ազատության այդ իրավունքը, սակայն այն ազատության, որը մորը իրավունք չի տալիս վարվելու իր մարմնի տակ այնպես, ինչպես ուզում է, քանի որ այդ մայրը այն միջավայրն է, այն մտնոլորտն է եւ այն տարածությունն է եւ այն պատմական իրականություն ու ժառանգությունն է, որով ինքը ստեղծում է ուրեմն պետություն, ժառանգություն, ազգություն։ Հայաստանը գտնվում է 21 երկրներից, որտեղ իրականացում է սելեկտիվ աբորտներ երկրորդ տեղում։ Եթե մենք հաշվի առնենք, որ սելեկտիվ աբորտներ իրականացում են Պորտուգալիայում, Իտալիայում, Կուբայում, որտեղ ազգաբնակչության թիվը բավականին մեծ է, իսկ Հայաստանում ազգաբնակչությունը փոքր է եւ գրավում են երկրորդ տեղը, դա արդեն մեծ խնդիր է եւ այսօր Հայաստանում ծնվում են 100 աղջիկ, 114 տղա։ Մի քանի տարի հետո մենք դրա բացասական հետևանքները կտեսնենք։ Բանախոսը ապագա հոգեբանների ուշադրությունը հրավիրեց այդ քայլին գնացող կանանց հոգեբանական խնդիրների, որպես հետևանք ընտանիքների քայքայման, ամուսինների միմյանց նկատմամբ անվստահության մթնոլորտի ձևավորման նախադեպերի վրա։ Ուսանողները փորձել էին փոքրիկ ուսումնասիրություններ կատարելու, թե ինչ վիճակում է գտնվում այս պահին տվյալ հարցի ուսումնասիրումը, ինչքանով են ուսանողները տեղեկացված, որովհետև հիմա այդ հղիության անցանկալի ընդհատումները ունեն նաև տարերային բնույթ եւ մարդիկ կարող ինքնուրույն գնում են, փորձում են դեղեր ձեռք բերել։ Սեմինարների այս փուլի ամփոփման օրը Վանաձորի մանկավարժական համալսարանում հյուրընկալվել էր Գուգարաս թեմի առաջնորդ ծեպուհ արքեպիսկոպոս Չուլջանը։ Նա մասնակցեց Սուրբ Հովնան իմաստասեր Օձնեսու 1300 ամյակին նվիրված ուխտագնացության նախապատրաստական դասախոսությանը,
որին ապրիլի 17-ին մասնակցելու են համալսարանականները։ Առաջնորդի անունից Տեր Վահանը համալսարանի գրադարանին նվիրեց Մհեր Պապյանի Սուրբ Հովհանի մասնասեր Օձնեցի հատորը, որը հրատարակվել է Գուգարաս թեմի առաջնորդարանի նախաձեռնությամբ և Լոռու մարզպետի հովանավորությամբ։ Գրքի օրինակներ են տրամադրվել նաև Վանաձորի քաղաքային և ուսումնական հաստատությունների գրադարաններին։ Լիանա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։ Ճապոնիայի Նագասակի քաղաքում թանգարան է բացվել այդտեղ զոհված քրիստոնյա նահատակների հիշատակին։ Տեղացի քրիստոնյաները հանուն հավատի ընկել են մինչև երկրում քրիստոնեությունն ընդունել է։ Նոր թանգարանը անդրադառնում է Ճապոնիայում քրիստոնեության պատմության բոլոր դժվարին փուլերին։ Սկսած 16-րդ դարից, երբ Ճապոնիա եկան առաջին միսիոներները, մինչև 19-րդ դար երկրում քրիստոնյաները դաժանորեն հալածվել են։ Նագասակիում է եղել միսիոներների և ճապոնացի առաջին քրիստոնյաների զանգվածային մահապատիժը։ 19-րդ դարում նրանք սրբադասվել են կաթոլիկ եկեղեցու կողմից։ 1962 թվականին հուշարձանը կանգնեցվել ճապոնացի առաջին սրբերի պատվին։ Ֆրանսիայի ազգային գրադարանը Լուվրի սրահներից մեկում ցուցադրում է կրոնատիսական ձեռագիր գրքեր։ Ազգային գրադարանի ֆոնդերի գրքերը Կարլոս Մեծի ժամանակներից մինչև ուշ միջնադար գործածվել են ժամերգությունների ժամանակ։ Այս գրքերը շքեղ տեսք և պատմական նշանակություն ունեն ու պահվել են եկեղեցական գանձերի կողքին։ Դրանք նաև հիշողության պահապաններ են միջնադարի կազմարարական և ձեռագրական դպրոցների վկաները։ Բոլոր այս գրքերն ունեն աչքի ընկնող դրվագազարդ մետաղյա կազմ, զարդարված են թանկարժեք քարերով։ Նախագահ Էմանուել Մակրոնը հանդիպել է Ֆրանսիայի կաթոլիկ եկեղեցու առաջնորդների հետ։ Հանդիպմանը ներկա է եղել շուրջ 400 մարդ, հոգևորականներ և կաթոլիկ տարբեր կառույցների ներկայացուցիչներ։ Ֆրանսիայի նախագահը խոսել է երկրում կաթոլիկ եկեղեցու դրական ներգործության մասին, առաջարկել ֆրանսիացի կաթոլիկներին ավելի ակտիվ մասնակցել քաղաքական կյանքին և հաճախ տեղեկացնել հանրությանը իրենց անելիքների մասին։ Հնդկաստանում 4 քրիստոնյայի մեղադրել են հինդուիստների կրոնական զգացումներին վնաս պատճառելու մեջ։ Սուրբ Հարության տոնին մի խումբ քրիստոնյաներ զատկական շնորհավորանքներով թերթիկներ են բաժանել Հայդարաբադ քաղաքի թաղամասերից մեկում։ Հնդկաստանի ազգային շարժում խմբավորման անդամները բողոքով դիմել են ոստիկանություն, հայտարարելով, որ իրենց կրոնակիցներին այդ կերպ փորձել են հավատափող անել։ Քրիստոնյաները ձերբակալվել են, ազատ են արձակվել 2 օր անց։ Հնդկաստանում հալածանքները քրիստոնյաների նկատմամբ սաստկացել են հատկապես վերջերս, երբ երկրում իշխանության է եկել հինդուիստական ազգային գաղափարներ քարոզող կուսակցությունը։ Չինաստանում իշխանություններն արգելել են աստվածաշնչի վաճառքը համացանցային խանութներում, համարվել է, որ նման վաճառքը հակասում է սոցիալիզմի արժեքներին։ Պաշտոնապես թույլատրված է սուրբ գրքերի վաճառքը միայն տաճարներում, որոնք արտոնագրված են պետության կողմից։ Երկրում եկեղեցական բոլոր հարցերով զբաղվում է կոմունիստական կուսակցությունը, թեպետ իշխանությունները միշտ խոսել են կրոնական ազատության մասին, սակայն իրականում կառավարությունը պայքարում է երկրում քրիստոնեական աղոթավայրերի և հոգևորականների դեմ։ Արտոնված հատուկ արշավների ժամանակ անգամ հավաստագրված աղոթավայրերից հանվում են բոլոր խաչերը։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։